Հուլիսի 26-ին ժամը 16-ի սահմաններում Նուբարաշեն վարչական շրջանի թիվ 11 օժանդա գիշերօթիկ դպրոցում ըստ նախնական տեղեկությունների ինքնասպանություն է տեղի ունեցել։ Դեպքի վայր ժամանած ոստիկանության օպերատիվ խումբը պարզել է, որ մահացածը նույն դպրոցի սան 12-ամյա Զինա Սիմոնյանն է։ Աղջիկը ծնունդով արտաշատից էր և նրան օժանդակ դպրոց է տեղափոխել մայրը։ Արձակուրդների հետ կապված մայրը մի քանի օրով երեխային տարել էր տուն և միայն մի քանի օր առաջ նորից բերել էր գիշերօթիկ։ Ցերեկային հանգստի և քնի ժամին երեխան դիմել է դաստիարակչուհուն, որպեսզի գնա զուգարան։ Տեսնելով, որ աղջիկն ուշանում է, դաստիարակչուհին գնացել է այնտեղ և պատուհանը բաց է գտել։ Պարզվել է, որ երեխան ցած է նետվել պատուհանից։ Կատարված է ինքնասպանություն, թե դժբախտ պատահար կպարզվի քննությամբ։